Սրանք սրբություն չունեն։ Իրանք չեն կարող հայրենիքից խոսալ, հայրենասիրությունից խոսալ, որովհետև հայրենիք չունեն։ Հայրենիք ունեցողը չի ասում՝ ես իմ տան մեջ ոչ մի բան չեմ անի, որ անկախ թշնամիս, հարևանը թարս աչքով չնայի։ Այն պարագայում, երբ որ հարևանը քարոզում է, քեզ էլ ասում է, որ գալու է քեզ քո տան մեջ, անկախ նրանից քո պատին ինչ ես կախել, չես կախել, քեզ տան մեջ մորթելու։ Երկրորդ բանը, որ կուզենայի ուշադրություն դարձնել, այ հենց այս կերպարի վրա էլի։ Այս կերպարը էլի։ Արարատի նման ճերմակ, գագաթ չկա։ Այ եթե մի օր ազգով իրոք ասես նայենք այս մարդկանց, վերադառնանք այս մեր իրական տեսակին, որ ես ի սկզբանե ասում, այս սիմիտորա ոնց կարող է, նա ոնց կարող մարդ դավաճանի ինքը իր ունեցածը, ոնց կարող։